մինձ կյա խոխայա, բայց թորքի տղա, հա թորքի տղա։ Դուք շտեղազումը կեցի, նատին նիշի կյակ։ Պապի, ախր մի ամես ու շաց հավա։ Հայն կիլամետր նահանջի հրամանում։ Հունց կարինք նահանջի։ Կմգներիս չեմ նա։ Ես ես տոնը մնակ թողողություն։ Բամեր թորքը կյամ։ Կապի վերջ։ Դերի սրանատի խարկումս, դու խե ես մնա։ Ես գետ ասկուքին սպանով ես կշել, իրանստանը չի։ Այս դարածքի լավ գիտես։ Աշկե ես կապել։ Աշկս լուս, պիտային ու դարավ։ Ձո պատերազմ է, պատերազմ։ Նմանատարը ասալը, մեր կշենի ամենալավ կրևանում։ Աշկս լուս։